Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Անցած կիրակի խոսեցինք հայրերի աստվածաբանության մասին, ովքեր որ չեն լսել, շատ կարճ մի երկու բառով այս թեմայի վրա անցնենք, որտեղ այսօր շարունակությունն է լինելու։ Այսօր մենք խոսելու ենք հայրերի աստվածաբանության մասին, եկեղեցու հայրերի աստվածաբանության մասին, կապված փրկության հետ, փրկաբանության մասին, այսինքն այսօր փրկության աստվածաբանությունը պետք է տեսնենք, ինչպես են հայրերը հասկացել։ Անցած անգամ խոսեցինք, որ հայրերը աստվածաբաններ, աստվածաբանություն ասելով հասկանում էին ճանաչել Սուրբ Երրորդությանը, ճանաչել Աստծուն Սուրբ Երրորդության մեջ, Սուրբ Երրորդության կոնտեքստում, և տեսանք, որ հնարավոր չի ճանաչել Աստծուն, որտեղ Աստված անչափորեն, աներևակայելի, հեռու է մեզանից, ինքը ստեղծողն է, մենք ստեղծվածներն ենք, ինքը մաքրամաքուր հոգի է, մենք մարմին ենք, նույնիսկ հրեշտակները Աստծո, որ հոգևոր էակներ են Աստծո հետ համեմատված, մարմին ունեն, հոգի են, մարմնավոր են, իսկ Աստված մաքուր հոգի է։ Եվ ոչ մի ձևի չի կարելի պատկերացնել Աստծուն, մեր մարմնավոր միտքը շատ սահմանափակ է, որպեսզի Տեր Աստծուն պատկերացնենք, անհուն Աստծուն։ Դրա համար էլ հին ուխտը արգելում էր որևէ ձևով կերպարանք, որևէ ձևով Աստծուն նկարագրել, կերպարանավորել, որովհետև եթե ինչ-որ կերպարանք էին տալիս Աստծուն, անմիջապես սա համարվում էր կռապաշտություն և նույնիսկ մահվան սպառնալիքով արգելված էր որևէ ձև տալ Աստծուն, որ նույնիսկ մտքում չէր կարելի պատկերացնել։ Մովսես Մարգարեն էլ, երբ որ ասես Տեր Աստծուն, ուզում եմ քեզ տեսնել, Մովսես Մարգարեն, որ խոսում էր Աստծու հետ, Սուրբ Գիրքն ասում է, որ Աստված խոսում էր Մովսեսի հետ, այնպես ինչպես ընկերը իր ընկերոջ հետ կխոսի, այսպես հարաբերություններ կար, բայց Մովսեսը ուզում էր Աստծուն տեսնել, Աստծո երեսը տեսնել, Աստծուն ավելի մոտիկից ճանաչել, Տերը ասեց, սա հնարավոր չի մարդկանց, հնարավոր չի, որ մարդը տեսնի ինձ և մնա ողջ, անպայման կմեռնի, և ասեց, ես քեզ կմցնեմ մի ժայռի մեջ, կփակեմ այդ ժայռի մեջ, այդ քարի մեջ, և ես կանցնեմ, և դու իմ հետևից փառքս կտեսնես։ Այդ ժառը Քրիստոս ներխորհրդանշում, որի միջոցով մենք բոլորս տեսնում ենք Աստծուն։ Եվ մենք խոսեցինք, որ Տերը որ չէր թողում իր ժողովրդին, տարբեր տեսակի հայտնություններով, իր գործունեությունով, ստեղծագործությունով և այլն հայտնում էր, Աստծո ներկայությունը կար ժողովրդի մեջ, նույն Իսրայելի ժողովրդի մեջ կրակեսյունով, ասես Մենյուսյանը ոնց էր, ամպիսյունով և այլն, և տարբեր տեսակի այսպես հայտնություններով երևում էր, բայց իհարկե կա նաև Աստծո խոսքներ տալիս, որտեղ Աստծո մասին ինչ-որ բան էին իմանում մարդիկ, այսինքն որ չէր թողում, բայց կատարյալ հայտնությունը իհարկե Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ, երբ որ Աստված ինքը մարմնացավ, մարդ դարձավ և մեր մեջ ապրեց և ցույց տվեց Աստծուն և ասեց, ով ինձ տեսավ, որը տեսավ Տեր Հիսուս Քրիստոսը։ Ահա այսպես էր Աստված ճանաչողությունը, Աստված հայտնությունը, և երբ որ Հիսուսը գնաց, մահացավ, մեր մեղքերի վրա վերցնելով խաչվեց, մահացավ, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, 40-րդ օրը հանբարձվեց, ինքը մեզ էլի որ չթողեց, ապա Սուրբ Հոգին ուղարկեց, Սուրբ Հոգի Աստվածը եկավ և եկեղեցում բնակվում է և ուրեմն սովորեցնում է մեզ Աստծուն պաշտել, Աստծո հետ հարաբերվել և եգիպտական հայրերից Սուրբ Եվագրը այս կոնտեքստում ասում է, որ Աստվածաբան է նա, ով որ լավ է աղոթում, և ով որ լավ է աղոթում, նա Աստվածաբան է, այսինքն աղոթքի միջոցով Աստծո հետ շփվել, Աստծո հետ հարաբերվել ներ Աստվածաբանություն համարվում։ Ահա այս բաներից հետո հիմա տեսնենք, ինչ էին հասկանում, ինչ էր այդ փրկությունը, որ հայրերը ներկայացնում էին մեզ։ Սրա համար պետք է խոսենք շատ կարճ իհարկե առաջի, երկրորդ և երրորդ տիեզերական ժողովներից, որի ժամանակ ամբողջ եկեղեցու դավանությունը ուրեմն կազմվեց, և այս բոլոր ժողովները հիմնականում
շատ բաների էին վերաբերվում, բայց հիմնականում վերաբերվում էին մարդկանց փրկությանը, որտեղ վերաբերվում էին Սուրբ Հոգին Աստված է թե ոչ, Տեր Հիսուս Քրիստոս Աստված է թե ոչ, եւ այսպես կարևոր բաների էին վերաբերվում, որոնք բոլորը կապ ունեին փրկաբանության հետ. Եկեք նախ, սիրելի քույրեր, եղբայրներ, տեսնենք ինչ էր նշանակում, ինչից էր փրկում մեզ Տեր Հիսուս Քրիստոսը, ինչից էր փրկում մեզ Տեր Աստվածը, հետո դրանից հետո կտեսնենք ինչն էր բուն փրկությունը եւ ինչ կապ ունեին այս երեք տիեզերական ժողովները այս նյութի հետ, այս նյութի բանում. Եկեք միասին հիշենք, ինչից էր փրկում Տեր Աստվածը մարդուն, մարդկությանը. Ասեք. Մեղքից, այո, շատ ճիշտ է, մեղքից էր փրկում, ինչպես փրկեց մեղքից, տենց չի լսում, բայց երևի ասում եք մեր մեղքերը իրա վրա վերցնելով, հա, այո, էլ ինչից էր փրկում, մահից, շատ ճիշտ է, ոնց, ինքը մեր փոխարեն մեռնելով, հա, եւ մահվանք, մահը վերացնելով, էլ ինչից էր փրկում, շատ ճիշտ է, դժողքից, ինչպես, դժողք իջնելով, դժողքը ավերելով, հա, հիշենք էլի, էլ ինչից է փրկում մեզ Տեր Հիսուսը, շատ ապրես, սատանայի իշխանությունից, ոնց, փրկագնումով, հա, իր Սուրբ Արյունով, մեզ գնեց, և մենք մեզ դարձրեց իր որդիները, մենք որ սատանայի իշխանության տակ էինք, ես դարձեց, եւ այսպես կարող ենք անդադար հիշել, բայց հիմնական բաները երևի թե ասեցինք, եթե ինչ-որ կարևոր բան կար, ուրեմն բան արեք. Եվ ահա, մեզ փրկում է Հիսուսը այս ամեն ինչից, հիմա, մարդիկ էին վերկացել, որ ասում էին, Քրիստոսը Աստված չի, եւ հայրերը հավաքվեցին, որտեղ այդ մարդը, այդ մարդիկ, որ տարածում էին այս ուսմունքը, թե որ Քրիստոսը Աստծո որդի է, բայց Աստված չի, տարածել էին ամբողջ եկեղեցում եւ մեծ խռովություն է ստեղծվել եկեղեցում, եւ հայրերը որոշեցին հավաքվել եւ սրա պատասխանը տալ. Ընդհանրապես աստվածաբանական, աստվածաբանության մասին գրքերը, որ կարդում ենք, շատ հետաքրքիր է, մեկ-մեկ այսպես տարօրինակ եզրահանգումների են հանգում մարդիկ, անհավատները բան, որ գրում են, դե պատմական բան, այդ ամեն ինչը պատմում են, որդից եկավ է սաղանդը, որ մարդներ էսի ասում, հետո ով վերցրեց, որ գաղափարը բան, այսպես գաղափարական պատմականորեն, ինչ կայսրը ինչ դիրքեր գրավում բան, այսպես դրիվ պատմում են, որ շատ հետաքրքիր է իմանալու համար, որտեղ այս բոլորը այսպես պատմական ակնարկներ են, հետաքրքիր է նաև քրիստոնյա հեղինակների գրքերը այս երեք տիեզերական ժողովի մասին, բայց սրանց մեջ հետաքրքիր է, ինձ համար միշտ զարմանալի է, որ այս քրիստոնյա, իրոք քրիստոնյա հեղինակները գրում են եւ այդ գրելու ժամանակ ավելի շատ ուզում են գիտնական լինել, քան ստե քրիստոնյա, ներողություն, ոչ թե քրիստոնյա, ավելի շատ ուզում են գիտական լինել, քան ստե հոգևոր. Օրինակ, պատմում են այս երեք տիեզերական ժողովներից, ասում են առաջին ժողովում Անտիոքի աստվածաբան, այս Անտիոքի աստվածաբանությունից, Լուկիանոսից Արիոսը սովորեց, բան սենց բան արեց, հետո Աթանաս Ալեքսանդրացին բան արեց, այս Ալեքսանդրիական Ալեքսանդրիայի բանը հաղթեց դպրոցը, երկրորդ ժողովում Անտիոքի դպրոցը հաղթեց, երրորդ ժողովում Ալի Ալեքսանդրիայի դպրոցը հաղթեց, այսպես, որը ճիշտ է, սխալ չգիտեք, բայց սխալը գիտեք որը, որ իրանց եզրահանգումները, որ ասում են ըստ էության այս ժողովները Ալեքսանդրիայի եւ Անտիոքի պայքարն էր, այս ըստ էությանն ասխալ, էությունը չեն հասկանում, որ սա պայքար չէր, ինչ որ աստվածաբանական դպրոցի գաղափարի տարածման, որտեվ սա պայքար էր ճշմարտությունը ճանաչելու, ճշմարտությունը, որտեվ առանց ճշմարտությունը ճանաչելու հնարավոր չէր փրկվել, հնարավոր չէր ազատվել, ազատագրվել. Եվ այդ հայրերը գաղափարական պայքար չէին մղում, մահու և կյանքի պայքար էին մղում, բառից բուն իմաստով,
որոշում էր մարդկանց մահվան եւ կյանքի հարցը, հավիտենական կյանքի, ոչ թե այս կյանքի։ Եվ եթե այսպես քաղաքական պայքար լիներ, ուրիշ պայքարն էլ լիներ, այդ հայրերը, որ օրինակ առաջին տիեզերական ժողովում, որ հավաքված էին, գիտեք, հայրերի մեծ մասը մի աշկանի էին, մի թևանի էին, ականջներ կտրած մեկի, բերաններ կտրած, գիտեք ինչի, սրանք մարտիրոսներ էին, հավատի համար չարչարվածներ, հավատի համար իրենց կյանքը արյունը թափած մարդիկին, սրանց գաղափարական բաներ չէր հետաքրքրում, սրանց ճշմարտությունն էր հետաքրքրում, Քրիստոսը, եւ դրա համար այս ճշմարտության համար իրանք մինչև կյանքների վերջը պայքարեցին։ Եվ մի մտածեք, թե տիեզերական ժողովների հայրերը, որ եկեղեցին տոնում այրանց հիշատակ, այսպես որոշեցին, հետո գնացին առոք փառոք, ոչ, դրանից հետո էլ հալածանքների ենթարկվեցին, բոլորին քշեցին, հենց մեկ Աթանաս Ալեքսանդրացին 5-6-7 անգամ բանա, ուզեցել են բռնեն, սպանեն, փախել է մեկ անապատ, այդ անապատական հայրերի մոտ, մեկ փախել է Հռոմ, մեկ փախել է եսին որտեղ, և մնացած հայրերն էլ ստիպել են, որ հրաժարվեն իրանց հավատի, ստիպել են, որ արիոսականությունը ընդունեն, մնացած բաներն էլ, այսպես մի մտածեք, թե այսպես հայրերը փառոք հավաքվեցին, ժողով նայեցին, որոշեցին, նզովեցին արիոսին ու սրանից հետո սկսեցին լավ ապրել, այդպես չի, իրանք պայքարել են մինչև դա, և դրանից հետո էլ պայքարում էին ճշմարտության համար, փրկության համար, հավատի համար, մենք չպետի սխալ կարծիք ունենանք, թե ինչի համար են պայքարել հայրերը։ Դա հիմա ինչ կապ ունի, եթե Քրիստոսը մեզ փրկում է մահվանից, դժողքից, հետո փրկի առանց Աստված լինելու ինչ կապ ունի, հիմա թող փրկի էլի, միթե Աստված չի կարա փրկի մեզ առանց Քրիստոսի Աստված լինելու, միթե Աստված իր հրեշտակն է ինչեր ուղարկում, փրկում էր Իսրայելին և այլն, հա, կարա չէ, այո, Աստված ամեն բան կարա, անցյալ անգամ էլ խոսացինք, Աստված ամենակարող է, ամեն բան կարա անի, բայց մի բան մոռացանք, ասենք անցած անգամ, որ Աստված չի անում այն, ինչ որ ինքը կարա, միշտ չի անում այն, ինչ որ ինքը կարա անի, այսինքն Աստված ինքն էլ ազատ է, ավելի հասկանալի ձևով հիմա ես կարող եմ ես ջուրը վերցնել, լցնել գլխիս, կարող եմ, չէ, բայց չեմ անում, այսինքն ամեն բան չի, որ ես կարող եմ անել, անում եմ, այդ մենք որ մարդ ենք, սա մեր ազատություն ունենք, այդպես էլ Տեր Աստվածն է, ամեն բան ինքը կարա անի, բայց ամեն բան չի, որ անում է, ինչ որ կարող անի, սա էլ հիշենք, և շատ հաճախ, որ մենք աղոթում ենք և Տերը չի պատասխանում, մենք ասում ենք, ինչի չարեց, ինչի մեր խնդրածը չարեց, բան, և մտածում ենք, չի կարող անի և այլն, և այսպես պրիմիտիվ մտածելակերպով մեզ տարիներով սովորացրել էին, ասում էին, ես աղոթեցի, որ մամաս բժշկվի, չբժշկվեց, ուրեմն Աստված չկա, ես աղոթեցի, որ հեծանիվ ունենամ, չունեցա, ուրեմն Աստված չկա, այսինքն, մենք մտածում ենք, որ մենք մեր պետք է ստիպենք Աստծուն, մոռանալով, որ Տեր Աստվածն է որոշում, ինչ անի, ինչ չանի, լավ, մի խոսքով, այսինքն կարար հրեշտակ ուղարկեր, կարար բանաներ, կամ Սուրբ Հոգու հարցը, որ այսպես Նեստորը ասում էր, երրորդ տիեզերական ժողովի կռիվը սա էր, ասում էր, երկրորդը Սուրբ Հոգու Աստված լինելը չլինելն էր, երրորդն էլ Տիրամայր պետք է անվանենք Մայրամին, Սուրբ Աստվածածին պիտի անվանենք, թե Մարթացին, հա, և այս սա պայքար էր գրում, հիմա ոնց հասկանանք, ինչ են հայրեր այսպես պայքարում, նախ և առաջ ասեցինք ճշմարտության համար, մենք պիտի ճիշտ է իմանանք, եթե Աստված, եթե Հիսուսը իրոք Աստված է, մենք պիտի դա այդպես դավանենք, եթե Աստված չի, ուրիշ բան, ճշմարտությունը շատ կարևոր, եթե Սուրբ Հոգին Աստված է, ուրեմն մենք պետք է այդպես դավանենք Սուրբ Հոգին, եթե Մայրամը Աստվածածին է, պետք է այդպես դավանենք, որ Աստվածածին է, սա ճշմարտության համար, ճշմարտության կոնտեքստում հասկանալ է, ես փրկության համար, որպեսզի հասկանալ են, պետք է մենք ընկալենք, ինչ էին հասկանում հայրերը փրկություն ասելով, ինչ էին հասկանում փրկություն ասելով, եթե սա իմանանք, մենք կհասկանանք ինչ էր այս պայքարը այսպես կատաղի փրկության կոնտեքստում, ով գիտի ժողովուրդ ինչ էին հասկանում հայրերը փրկություն ասելով, ինչ էր նշանակում մարդու փրկվելը, ինչից էր փրկվել, ասեցինք, իսկ բուն փրկությունը ինչպես էին հասկանում, հայ առաքելական սիրելի, ինչ, ինչ, նորից ծնվելով, Հիսուսով ապրելով, մոտիկը, բայց ինքը չի,
Այո, այո, բայց ինքը չի։ Նոր մարդ։ Նոր մարդ լինելով, այո, բայց ինքը էդ էլ ինքը չի։ Մենք շատ շատ կոնկրետ պիտի իմանանք մեր սրբերը, մեր եկեղեցու հայրերը, այս երեք տիեզերական ժողովներով, որ մեր դավանաբանությունն է կազմակերպվել, ինչ էին հասկանում փրկություն ասելով, եւ մենք էլ այդպես պետք է հասկանանք, եւ որովհետեւ եթե մենք նպատակը չիմանանք ինչա, մենք ուրիշ տեղեր կգնանք։ Որ դժողքում չլինենք, Աստված մեզ փրկեց դժողքից, բայց դա չէր փրկությունը։ Աստված կար մեզ դժողքից նենց էլ փրկել, դժողքը վերացներ ու սյո։ Դժողք չընգնելը չէր մեր փրկությունը։ Մենք փրկվեցինք դժողքից, բայց դա չէր մեր փրկությունը։ Չգիտեմ, կարողանում եմ ասել, ինչ եմ ուզում ասել, թե ոչ։ Դա չի մեր փրկությունը։ Աստված մեզ հավիտենական կյանք ա տվել Հիսուս Քրիստոսի միջոցով, բայց դա չի մեր փրկությունը։ Մոտեցավ Համլետը, որդեգրություն։ Շատ ապրես։ Մեր փրկությունը աստվածացումն է։ Աստվածացում։ Փրկություն ասելով հայերը հասկանում են մարդը պիտի աստվածանա։ Սա էր փրկությունը, այս բոլոր բաները ձեր ասած ճանապարհ էին աստվածացման։ Համարցակա հնչում, ես չեմ ասել։ Աթանաս Ալեքսանդրացին ասել, Բարսեղ Կեսարացին ասել, հարգում եք իրանց։ Յուրաք Երուսաղեմ, հա՞։ Հեսա խոսում ենք էլի դրա մասին, եղբայր։ Այո, ասում էր Աստված մարդ դարձավ, որպեսի մարդը Աստված դառնա, չէ՞։ Աթանաս Ալեքսանդրացին ասում էր նույնիսկ ձևը, ասում էր Քրիստոսը մարդացավ, որպեսի իր մեջ մենք աստվածանանք, իր միջոցով եւ իր մեջ։ Սիբես ամոն ո՞նց է հայերեն։ Ինքն իր մեջ մեզ աստվածացնի, հա՞, ուրեմն ֆորմուլան սա էր։ Ահա եթե մենք սա հասկանում ենք, ու արդեն հասկանում ենք, հիմա եթե Քրիստոսը Աստված չի, ո՞նց պետք է փրկություն տա մեզ, Աստված չեղողը ո՞նց կարա մեզ աստվածացնի, չէ՞։ Կամ Սուրբ Հոգին ո՞նց պետք է ինձ աստվածացնի, եթե ինքը Աստված չի։ Այսինքն փրկության իմաստը կորում է, այո, ես կարող եմ փրկվել դժողքից, կարող եմ փրկվել մեղքից, բայց փրկությունը, ում փրկությունը ինչի համար, որ Աստված ուզում է մեզ փրկի, այդ բուն փրկությունը աստվածացումն է մեր։ Եթե Սուրբ Հոգին Աստված չի, եթե Տիրամայրը Աստծուն չի ծնել, մարդ է ծնել, չէ՞, ո՞նց կարա մեզ, ուրեմն բոլորը շատ կարևոր հարցեր էին փրկության հետ կապված։ Ուրեմն հիշեցինք, չէ՞, մենք հիմա պետք է աստվածանանք։ Սա չի նշանակում, որ ես դուք Աստված դառնալով ուրեմն դա բան ենք դառնում, մեր մարդկությունը կորում է, ոչ, ոչ, երբեք։ Ինչպես Քրիստոսը երբ որ մարդ դարձավ, իր աստվածությունը չկորեց, ինքը կատարյալ մարդ էր, կատարյալ Աստված, այսպես է դավանում եկեղեցին, չի ասում կիսա Աստված, կիսա մարդ, կատարյալ մարդ, կատարյալ Աստված, եւ դավանանքը, որ մենք երկում ենք ամեն պատարակին, հավատամքի մի Աստված, չէ՞, ինչ ենք ասում Քրիստոսի համար, ասում ենք մարմնացավ, մարդացավ։ Սա կարևոր էր երկուսն էլ, որտեղ մարդիկ կային, որոնք չէին հավատում, որ Քրիստոսը մարմնով եկել է։ Ասում էին պատրանք է։ Հովհանես Առաքյալը այդպիսիներին ասում է, դրանք ներ են, ներից են, ովքեր չեն հավատում Քրիստոսին մարմնով եկած, իր թղթերը որ կարդաք, այսպես է գրած։ Այո, եւ բացի, բայց միայն մարմնով չէր եկել Քրիստոսը։ Եթե միայն մարմնով եկած լիներ եւ մարդացած չլիներ, այսինքն կատարելապես չընդուներ ինչ որ մարդու ունի, հոգի, միտք, հա, մարմին եւ այլն, հա, կամք, մարդկային եւ այլն, այս բոլոր բաները եթե չլիներ, կդառնար, ինչ որ մարմնի մեջ, հնդիկները ասում են ավատար, այսինքն ինչ որ, հա, այդպես ավատար, բայց ավատար չի Հիսուսը։ Հիսուսը իրոք մարդացավ, մարդ դարձավ, մարդ դարձավ, մեր նման կատարյալ մարդ, բացի մեղքից, բացի մեղքից, դե մեղավոր մարդը արդեն կատարյալ մարդ չէ, էլի։ Դրա համար Հիսուսը այս ճանապարհը ցույց տալու, այս նպատակակետը ցույց տալու համար ինչ էր ասում իր աշակերտներին եւ մեզ, ասում էր կատարյալ եղեք, ինչպես ով ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Ո՞նց կարաս կատարյալ լինես Աստծո նման, եթե դու Աստված չես։ Բացառվում է, կամ Հիսուսը սուտ է խոսում, կամ են չենք հասկանում ինքը ինչ է ասում։ Ասում է կատարյալ եղեք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Այսինքն այդ կատարելությունը ես հիմա պետք է սկսեմ իմ ճանապարհը, սրբացման ճանապարհը, մինչև որ այնտեղ, երբ որ արդեն ընդհանուր հարությունը լինի, այդտեղ արդեն այդ կատարելությունը ամբողջական կլինի։ Այո,
Եվ նորից եմ կրկնում, սա ճիշտ ակում մենք մեր բնությունը կորցնելու ենք, մարդ չենք լինելու, մարդ ենք լինելու։ Այս աստվածությունը մենք ստանում ենք որպես նվեր, որպես պարգև, որպես շնոր աստծուց։ Մենք չենք կարող աստված դառնանք։ Ինչ ուզում ես արա, մենք աստված չենք կարող դառնանք։ Անցյալ անգամ Մորիս եղբայրը աղոթելուց ասում է, նախ մարդ դառնանք։ Այո, հլը մարդ չենք կարող դառնանք։ Ինչ աստված դառնալու մասին է խոսքը, բայց որպես նվեր ենք ստանում սա, որպես շնոր։ Ինչպես որ նվեր էր, երբ որ Քրիստոսը մարդացավ, հավիտենական Աստվածը, Աստծո խոսքը մարմին հակավ եւ մարդ դարձավ մեզ համար։ Ահա Սուրբ Հոգին, եթե Աստված չի, ոչ մի մեր փրկությունը գործի։ Եթե զորություն է, որ ասում են աղանդավորները, զորությունը կարա, զորությունը դաշակը հնարավորություն ընդամենը, հնարավորություն մեղջ գործելու, հնարավորություն Սուրբ կյանք ապրելու բան, բայց Աստված չեղող Հոգին ոնց կարա մեզ Աստված ասնի։ Չի կարա։ Նախ ինքը իրան թող Աստված ասնի, հա՞։ Մեզ ոնց կարա ասնի։ Ուրեմն փրկություն ասելով հայրերը հասկացել են Աստվածություն։ Մի այս բանից մի վախեցեք, սա է մեր նպատակը։ Աստված ուրիշ փոքր մոքր նպատակներ չի դրել մեր առջև։ Մեր առջև դրել է իր կատարյալ նմանությունը եւ պատկերը ստանալու նպատակը։ Պարսեղ կեսարացին ասում է, երբ որ Ադամին ստեղծեց իր պատկերով եւ նմանությունով, եւ ժամանակ տվեց, նմանությունը կար, պատկերը կար, բայց նմանությունը դեռ պետք է ձեռք բերեր Ադամը իր սուրբ կյանքով։ Բայց քանի որ մեղք կործեց, ընկանք, մենք բոլորս ընկանք, թե նմանությունից, թե պատկերից։ Բայց ինչ որ մի, այսպես ասած, մի փոքր մաս մեր մեջ կա։ Եվ Ադամը եւ Աստծո ծրագիրը սա էր, որ անցյալ անգամ ասացին, որ Աստված ուզում է կիսվի իր փառքով, ուզում է կիսվի իր երջանկությունով, իր սիրով, իր ստեղծվածների հետ, առաջերդին մարդու հետ։ Ոչ թե որ որովհետեւ բան է, ուրիշ ձև չի լինում։ Սա ուղղակի իր կամքի արտահայտությունն է, ողորմածությունն է մեր հանդեպ։ Դրա համար շատ կարևոր էր, ուրեմն, այս բոլոր ժողովները, շատ կարևոր էր այս դավանությունը, որ հայրերը փոխանցել են մեզ, և շատ կարևոր է, որ մենք իմանանք մեր նպատակը։ Եվ այս նպատակը չպտի մեզ հպարտասնի։ Մենք պտի նայենք ինչ ա ուզում Աստված, և ով ենք մենք, և խփենք մեր գլխին, էլի, մեր ձեռքերը, որ մենք նույնիսկ աստուզած մարդը չենք, որ մնաց աստուզած Աստվածը լինենք, հա՞։ Դրա համար մի վախեցեք այս բաներից։ Տերը ասում է, դուք Աստվածներ եք, հիշում ես Սաղմոսի մեջ, դատարկ խոսքեր չեն սրանք։ Աստված այսպես է տեսնում մեզ, այն ինչ որ ինքը ծրագրել է մեզ համար։ Տերը ասում է, սուրբ եղեք, ոնց որ ես եմ սուրբ։ Ուրիշ չափանիշ չունի։ Մենք Աստծո նման սուրբ լինենք, ոչ թե մեր հորինված մարդկային սրբություններով։ Ասում է, սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ, հա՞, ասում է Տերը։ Այո, հիմա այս բանը իմանալուց եկեք հասկանանք, Աստծո հետ հանդիպող մարդը, Աստծո հետ ժամանակ անցկացնող մարդը, սուրբը, սուրբ դարձող մարդը ինչպիսի վարքագիծ է ունենում, սիրելիներ, հպարտանում է, որ ինքը Աստված է։ Բոլոր մարդիկ, որոնք հանդիպել են Աստծուն, սուրբ գրքով գիտենք, եկեղեցու պատմության մեջ գիտենք, վայ են տվել, տեսել են այդ չափանիշը, ինչքան հեռու են իրանք, վայ են տվել իրանք իրանց, իրանց ազգին, խոնարվել են ավելի Աստծո առաջ, ավելի խեղճացրել են, ավելի հասկացել են, իսկ հպարտությունը, եթե մենք այս բանը իմանալով հպարտանանք, ոչ թե ավելի խոնարվենք, մենք կնմանվենք Սատանային, որը կատարյալ մի ստեղծագործություն էր, բայց հպարտացավ եւ ուրեմն բան եղավ, ընկավ Աստծո ներկայությունից։ Ուրեմն Աստված ծրագիր ուներ, որսի մարդը այսպես ամբողջ ստեղծագործությունը, քանի որ անցյալ անգամ էլ ասացինք, մարդու համար է ստեղծված, մարդը պետք է որպես ամբողջ ստեղծագործության գլուխ, ամբողջ ստեղծագործության ղեկավար, այսպես ամբողջ ստեղծագործությունը բերեր և Աստծուն ներկայացներ։ Դրա համար Տերը բերեց ամբողջ բանին, կենթանական աշխարհը, բան որպեսզի Ադամը անուն տա, բան ինքն էր ղեկավարել այս տիեզերքը, Աստծո ստեղծած տիեզերքը Տեր Աստվածը տվել էր Ադամին, որպեսզի ղեկավարի, առաջնորդի և այս բանը հասցնի Աստվածային այն ծրագրին, որ Աստված ուներ։ Որպեսզի տեսնենք, որ այս խոսքերը հայրերը իզուր տեղը չեն խոսել, այսօր նորից կկարդանք Ռոմեացիների ուղված Պողոս Առաքյալի թղթի 8-րդ գլուխը, բայց ամբողջությամբ։ Ես կարդամ, դուք ուշադիր լսեք։
Հետևաբար հիմա դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են, ովքեր մարմնապես չեն քայլում, այլոց հոգու։ Որովհետև Քրիստոս Հիսուսի մեջ եղող կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց մեղքի և մահվան օրենքից։ Որովհետև այն, ինչ օրենքը չէր կարող անել, նրանով, որ այն թույլ էր մարմնի պատճառով, Աստված իր որդուն ուղարկելով, մեղսունակ մարմնի նմանությամբ և մեղքի համար դատապարտեց մեղքը մարմնի մեջ, որպեսզի օրենքի արդարությունը կատարվի մեր մեջ, որ մարմնին չենք հետևում, այլ հոգուն։ Որովհետև մարմնին հետևողները մարմնավոր բաներ են մտածում, իսկ հոգուն հետևողները հոգու բաները։ Որովհետև մարմնավոր միտքը մահ է, իսկ հոգևոր միտքը կյանք և խաղաղություն։ Քանի որ մարմնավոր միտք Աստծո ձեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքին չի հնազանդվում և չի էլ կարող, և նրանք, որ մարմնավոր են, չեն կարող գոհացնել Աստծուն։ Բայց դուք մարմնի մեջ չեք, այլ հոգու։ Եթե Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ։ Եվ եթե Քրիստոսը ձեր մեջ է, ապա մարմինը մեռած է մեղքերի համար, իսկ հոգին կենդանի է արդարության համար։ Դրա համար էլ Հովհաննես առաքյալը ասում էր, ով որ Քրիստոսից ծնվել է, մեղք չի գործում։ Հիշում եք, ասում ենք ոնց, հետո այդ նույն տեղը ասում է մեղք չեմ գործում, սուտասանը, բայց եթե մենք հոգով սպանենք մարմնի գործերը, իրոք մեղք չենք գործի, հոգու մեջ մնանք, սա փաստ է, էլի։ Իսկ եթե նրա հոգին, որ հարություն տվեց Քրիստոսին, ձեր մեջ է բնակվում, ապա Քրիստոսին մեռելներից հարություն տվողը ձեր մահկանացու մարմիններն էլ կկենդանացնի իր հոգով, որ բնակվում է ձեր մեջ։ Ուրեմն, եղբայրներ, մենք պարտական չենք մարմնին ըստ մարմնի ապրելու, որովհետև եթե մարմնավորապես ապրենք, կմեռնենք, իսկ եթե հոգով մարմնի գործերը սպանենք, կապրենք, որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդում, նրանք են Աստծո որդիները։ Որովհետև դուք կապանքի հոգի չստացաք, որ նորից վախի մեջ լինեք, այլ դուք որդեգրության հոգին ստացաք, որով մենք աղաղակում ենք Աբբա Հայր։ Հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք։ Աստծո որդիներ ասելով հրեաները հասկանում էին Աստվածներ։ Դրա համար Հիսուսը, որ ասում է, ինչ լավ բան արեցի, որ ուզում եք ինձ քարկոծեք, ասում է, լավ բաներից համար չենք, այլ որ ասում ես Աստծո որդի եմ, քեզ Աստուն հավասար ես անում։ Ահա, իրանք հասկանում էին, Պողոս առաքյալներ հրեա լինելով հասկանում էր ինչ ա գրում։ Դուք ասում Աստծո որդիներ եք, այսինքն Աստվածներ։ Եթե որդիներ, ապա նաև ժառանգներ, Աստծո ժառանգներ և Քրիստոսին ժառանգակիցներ, եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, ապա նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Որովհետև ես կարծում եմ, թե ներկա ժամանակի չարչարանքները արժանի չեն գալիք փառքի հետ համեմատվելու, որ մեր մեջ պիտի հայտնվի։ Որովհետև ստեղծվածները մեծ ակնկալությամբ սպասում են Աստծո որդիների հայտնվելու։ Նորից եմ կարդում, ուշադրի լսեք, որովհետև ստեղծվածները, այսինքն բոլոր ստեղծագործությունը, մեծ ակնկալությամբ սպասում են Աստծո որդիների հայտնվելուն, այսինքն, որ մենք դառնանք Աստծո որդի, որ մենք հայտնվենք որպես Աստծո որդի, և այն ծրագիրը, որ Աստված ունի ստեղծվածների համար, մենք առաջ տանենք, այդ ստեղծվածների մեջ հրեշտակներն էլ են մտնում միջայլոց, մենակ անասունները, ծառերն ու բլոշները չեն։ Բոլորը սպասում են Աստծո որդիների հայտնվելու, որը կլինի, գիտենք, երկրորդ կարուստի ժամանակ, երբ որ մենք վերափոխվենք և այսպես Աստծո որդիներ, կատարյալ Աստծո որդիներ դառնանք։ Որովհետև ստեղծվածները ունայնությանը ենթարկվեցին ոչ թե կամովի, այլ այն պատճառով, որ նա ենթարկեցրեց նրանց, այսինքն Տեր Աստվածը ենթարկեցրեց ստեղծվածներին, այն հույսով, որ ստեղծագործությունը ինքն էլ ազատագրվելու է ապականության կապանքից, Աստծո որդիների փառավոր ազատությանը միանալով։ Քանզի գիտենք, որ ամբողջ ստեղծագործությունը մինչև հիմա միասին հետծում է և երկնքի ցավով, դարդա անում, ցավա քաշում։ Ոչ միայն նրանք, այլ մենք էլ, որ հոգու առաջին պտուղն ունենք, մենք ինքներս ներքուստ հետծում ենք որդեգրության սպասելով, այսինքն մեր մարմնի փրկագնմանը։ Որովհետև հույսով փրկվեցիք, բայց հույսը, որ տեսնվում է, հույս չէ, քանի որ եթե մեկը տեսնում է, էլ ինչի համար հուսա։ Բայց այն, ինչ չեք տեսնում, սպասում ենք հույսով և համբերությամբ։ Այնպես էլ հոգին օգնում է մեր տկարություններին,
որովհետև մենք չգիտենք թե ինչի համար եւ ինչպես պետք է աղոթենք, բայց ինքը հոգին անարտասանելի հեծեցանքներով բարեխոսում է մեզ համար։ Այստեղ Պողոս առաքյալը ասում է, որ մենք Սուրբ Հոգին ունենք եւ մեր Սուրբ եւ Սուրբ Հոգին մեր հոգու հետ համագործակցում է մեր ներսում, որպեսզի այն մեր հոգին, որ դարդակաշում, լացա լինում, չգիտի ինչի համար աղոթի, չգիտի ոնց մեր մեղքերի համար բան, Սուրբ Հոգին ինքը օգնում է մեզ, որպեսզի ճիշտ աղոթքանենք եւ թե մենք ուրեմն հասնենք այդ նպատակին, թե ստեղծագործությունը մեր շրջապատը մեր համար, մեր պատճառով։ Եվ նա, որ սրտերն է քննում, գիտի, թե ինչ է հոգու խորհուրդը, որովհետև Աստծո կամքի համաձայն է բարեխոսում սրբերի համար։ Գիտենք նաև, որ բոլոր բաները միասին բարուն են գործակից նրանց համար, ովքեր սիրում են Աստծուն և կանչված են ըստ նրա նպատակի։ Գիտենք նաև, որ բոլոր բաները միասին բարուն են գործակից նրանց համար, ովքեր սիրում են Աստծուն և կանչված են ըստ նրա նպատակի։ Նպատակը շատ կարևոր է, ինչի ուր ենք մենք գնում, ինչի է կանչել մեզ Տեր Աստվածը, որովհետև նրանց, ում սկզբից ճանաչեց, նույնպես նախասահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, եւ նա շատ եղբայրների մեջ, որ նա շատ եղբայրների մեջ Անդրանիկը լինի, եւ նրանց, որ նախասահմանեց, նաեւ կանչեց, եւ ում կանչեց, նաեւ արդարացրեց, եւ ում արդարացրեց, նաեւ փառավորեց։ Մինչև շարունակելը, կուզենայի այստեղ մի փոքրիկ կանգ առնեի այսօրվա տարօրինակ վարդապետությունների մասին խոսելով։ Մի ժամանակ ես աշխատում էի միջազգային քրիստոնեական կազմակերպությունում, եւ այդ կազմակերպությունը այնպես էր, որ կոնֆերանսներ էր անում, հավաքներ էր անում, եւ այսպես գնում էինք տարբեր երկրներ, բան։ Երբ որ գնացի այս կոնֆերանսներին, մասնավորապես մի տարի էլ գնացի Անգլիա, Շոտլանդիա, Իռլանդիա եւ այլն, այսպես պտտվեցինք իշքան ինչ տեսակի եկեղեցի, ասես մեզ տարան ցույց տվին ծայրահեղ խարիզմատներից մինչեւ անգլիկան համայրակաթոլիկ եկեղեցիները, բան։ Եվ երբ որ զրուցում էի այդ հովիվների բաների հետ այնտեղ, տեսա մի հետաքրքիր բան, դա ի՞նչ ես որ ասում, երևի 10 տարուց ավելի բան եմ ասում, ավելի շուտ երևի։ Ու միգուցե սխալվում եմ թվերի մեջ, դա էական չի։ Տեսա մի բան, որ բոլոր եկեղեցիները կապ չունի անուն, ինչ անգլիկանա, բապտիստա, հոգեգարստականա, ինչա, համայրա բոլոր եկեղեցիները, ոչ բոլորը, բայց համայրա բոլոր եկեղեցիները, մի վարդապետություն են վերցրել, որը մենք անվանում ենք կալվինիզմ։ Սա է սա, որ Աստված նախօրոք որոշել է, ում պետք է փրկի, ում չէ, կարծես ասած կոպիտ ասած, էլի։ Նրբությունները կա, բայց նրբությունները էական չեն հիմա։ Եվ ես ես մարդկանց ասում էի, լավ, ոնց կարա այսպես լինի։ Սա գիտեք ինչ է, սա Աստծո խոսքը կարդալով, կարդալը եւ դավանա եկեղեցու դավանությունը մերժող մարդկանց գաղափարները։ Կարդացել են, որ Աստված նախասահմանեց, չգիտեն նախասահմանությունն ինչա։ Աստված խնամք է տանում իր ծրագրերի համար։ Աստված Քրիստոսին սահմանեց, որպեսզի Քրիստոսի մեջ կարդացինք, չէ՞ նոր։ Քրիստոսի մեջ ժողովներս փրկենք։ Ոչ թե ինքը նախորդ որոշելա, արի ես այս մի վարդանին փրկեմ, այն մի վարդանին չեկամ հակառակը։ Քրիստոսի խաչելությունը մահը ինչ իմաստ ունի այդ դեպքում, եթե Աստված նախորդ որոշելա, ոն պետք է փրկի։ Եթե իմ ազատությունը, իմ ընտրությունը կապ չունի, ինչի՞ Քրիստոսը խաչվեց, ինչի՞ Աստված Սուրբ Հոգին ուղարկեց, այն նախորդ որոշելա, թո փրկի էլի։ Չէ՞, թող ինձ փրկի, քեզ էլ ղրկի դժող կամ հակառակը։ Ինչա պետք Քրիստոսի չարչարանք, ինչա պետք մեր աղոթքը, մեր սուրբ կյանքը, բան, եւ այսպես էլ ապրում են մարդիկ։ Պետք չի, Աստված նախորդ որոշել է, այս պիտի փրկեի, ինչ ուզեմ կանեմ։ Ասում են, երբ որ ասում, ասում են, չէ, դու որ սուրբ կյանք ապրես, դա ցույց է տալի, որ քեզ կդ բան արել, Աստված ընտրել։ Լավ էլի, եղբայր, ասում, լավ, երկու բան կա այս ձեր ասածի մեջ, կամ Աստված չէր ուզում բոլորին փրկեր, չէ՞, որ նախորդ որոշեց ում փրկի, ում չէ։ Բայց Աստծո խոսքում գրած Աստված ուզում է, որ բոլորը փրկվեն։ Եթե Աստված ուզում է բոլորը փրկեն ու բոլորին չփրկեն, ուրեմն չի կարող բոլորին փրկել։ Երկրորդ տրամաբանական հարցը սա է, չէ՞։ Սկսում եմ խուճուճ-մուճուճ, ես ինչ չեմ խոսա, բայց փաստը մնում է փաստ։ Եթե Աստված ուզում է բոլորը փրկվեն եւ ինքը նախորդ որոշում է ում փրկի, ում չէ, ուրեմն չի կարող բոլորին փրկել, կամ էլ Տերը թող ների ինձ, բայց իրանց լոգիկան եմ շարունակում, վերջնասում, կամ էլ Աստված շատ վատ չար կեղտոտ դաժան մեկնա, որը տենց ում ուզ, այսքան նա Ալլահն է, էլի, իրանց դավանած Աստվածը, ոչ թե մեր Քրիստոսի սովորացրած հայր Աստվածը, սիրող հայրը։
Բայց մարդը կարում է եւ այդպես ապրում են այսօրվա եկեղեցիները ցավոք սրտի։ Մեջները լավ մարդիկ կան, լավ քրիստոնյաներ կան, ինչ չի որ ես ասում եմ մտածեք բոլորը, բայց այդ դավանություն չի մանալը կարա ծայրայի անիմաստ տեղեր տանի։ Եվ մենք մեր սրտի մեջ Աստծուն մեղադրենք, Աստծուն դաժան այսպես բաներ մտածենք։ Մինչդեռ ինքը այնքան էր մեզ սիրում, որ իր ամենաթանկ բանը Աստծո որդուն Քրիստոսին զոհեց մեզ համար։ Ուրեմն նրանց որ նախասամանեց նաև կանչեց, եւ ում որ կանչեց արդարացրեց, եւ ում որ արդարացրեց նաև փառավորեց։ Ուրեմն ինչ ասենք այս ամենի մասին, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է մեզ հակառակ լինել։ Նա, որ իր որդուն չխնայեց, այլ մեզ բոլորի համար մահվան մատնեց նրան, այլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ։ Ուրեմն ով կարող է որևէ մեղադրանք բերել Աստծո ընտրյալների դեմ։ Աստված ինքն է, որ արդարացնում է, ով է, որ դատապարտում է։ Քրիստոսը ինքը մեռավ ու նաև հարություն առավ, ով Աստծո աջ կողմում նստած է, ով բարեխոսում է մեզ համար։ Օգոստինոս հայրապետը կամ Օգոստինոս Երանելին, ինչպես եկեղեցու ավանդույթն անվանում էս մարդուն, ասում է, որ քանի որ մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք, քանի որ մենք հաղորդություն ենք ընդունում եւ մտնում ենք Քրիստոսի որպես եկեղեցի Քրիստոսի մարմինն ենք, եւ Աստծո համար ժամանակներ բաներ գոյություն չունի։ Մեր համար կա ժամանակ, Աստված միշտ հավիտենական անժամանակ, ուրեմն Աստված է, մենք հենց հիմա եստեղ խոսում եմ, դու տեն նստած ես, ինչ որ մեկը ուրիշ տեղ է, եթե եկեղեցու անդամ ենք, մենք հենց հիմա նստած ենք Աստծո աջ կողմը Քրիստոսի մեջ։ Սա մենք հավատով հավատում ենք, բայց չենք հասկանում։ Մենք շատ բաներ չենք հասկանում, բայց հավատով հավատում ենք եւ իրականություն է դառնում մեր կյանքում։ Քրիստոսը մեռավ եւ հիմա Աստծո աջ կողմում նստած է, ով բարեխոսում է մեզ համար։ Ով պիտի մեզ բաժանի Քրիստոսի սիրուց՝ տառապանքը, վիշտը, հալածանքը, սովը, ներկությունը, վտանգը, թե սուրը, ինչպես գրված է, քեզ համար ամեն օր սպանվում ենք եւ մորթվելու ոչխարներ ենք համարվում։ Ոչ, այս ամենի մեջ մենք ավելի քան հաղթողներ ենք նրանով, ով մեզ սիրեց, որովհետև համոզված եմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկա եւ ոչ էլ գալիք բաները, ոչ բարձրությունը, ոչ խորությունը, ոչ էլ մի ուրիշ արարած չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ահա այս հատվածը Պողոս առաքյալը վերջացնում է սիրով, եւ ահա վերադառնալով այս բոլոր բաների հանրագումարը սա է, որ Տեր Աստվածը, մենք չգիտենք Աստված աստծոյությունը, չենք էլ կարա իմանանք։ Ասում են Աստված արարի չէ, այո, բայց դա իր արարությունը չէ, դա իր գործողությունն է ցույց տալի։ Ասում են Աստված ողորմած է, այո, բայց ողորմությունն էլ է գործողություն։ Իր բունայությունը մենք չգիտենք, սա ես իմ կարծիքը չեմ հայտնում, սա եկեղեցու հայրերի դավանությունն եմ ձեզ պատմում։ Բայց մի քիչ գիտենք, երբ որ բանը ասեց Աստված սեր է, Հովհաննես առաքյալը, մի քիչ, ինչ որ մեր մարդկային ուղին կարա հասնել, եւ ահա այս սիրո ժամանակ հասկանալի է դառնում, որ Աստված ինքնաբավ լինելով, ամբողջություն լինելով, կատարելություն լինելով, աբսոլյուտ լինելով, ոչ թե պատահական այսպես բան լինելով, ինքը ոչ մի բանի կարիք չուներ եւ կարիք չուներ մեզ ստեղծելու, կարիք չուներ մեզ իր սերը բաժնակցելու, բայց ուղղակի իր կամքի կամ այսպեսի կամք ունեցավ, ուզեցավ ստեղծագործություն անի, որ այդ ստեղծագործությունն էլ թե մարդիկ, թե մնացածը միանան, ամեն մեկը իր հնարավորության, իր այսպես կանչված լինելու միջոցով միանան Աստծուն, միանան այս երջանկությանը, այս սիրուն, այս դրախտային վիճակին։ Եվ ահա մնում է մեզ հավատ, որ հավատանք այս բաներին, հույս, որ այս բաները լինելու է, եւ սեր։ Ահա մեր սահմանը սերն է, որ մենք պետք է հասնենք այդ սիրուն, որտեղ Պողոս առաքյալը ասում է, երբ որ Քրիստոսը գա, եւ մենք տեսնենք, հավատը կկորի, տեսնում ենք ինչ հավատանք, հույսը կկորի, ինչ հուսանք, արդեն եկել է, եւ հավատը կմնա։ Այսինքն մեր սահմանը սերն է, մեր այս բոլոր բաները, մեր աղոթքի գալը, եկեղեցի գնալը, հաղորդություն ընդունելը, այստեղ հավաքվելը, բաժնեկցելը, ամեն ինչը պետք է մեզ տանի, մեղքերից ազատագրվելը եւ այլն, սրբության կյանքը պետք է մեզ տանի, որ մենք սեր ստանանք։ Սա է մեր սահմանը։ Եթե սեր չստացանք, ամեն ինչ դատարկ է։ Այսինքն մենք Աստծո էությանը չենք կարա հաղորդ լինենք։ Աստված սեր է, եւ եթե մենք սեր չունենանք, չենք կարա կպնենք, այսպես ասած, սեր եղող Աստծուն։
Մարդկային բարերով եմ ասում, բայց հասկանալի, Աստված Աստուայությունը սեր է, մենք եթե սեր չունենանք մեր մեջ, ոնց կարանք կպնենք Աստծուն։ Ինչ կան գեղեցիկ գաղափարներ ուզում ես ունեցի, Աստված սեր է, Աստված ուզում է, որ մենք սիրով լցվենք, սիրենք իրան և սիրենք մեր մերձավորին։ Ահա այս սահմանը սեր է, բայց այս սահմանը գիտեք ինչ է, այս սահմանը սահման չունի։ Մենք կպնելու ենք, հասնելու ենք այդ սիրուն և անսահման, հավիտենական բանի մեջ այս սերը մեր մեջ օրը օր ավելանալու է։ Անվերջ է, չէ՞, Տեր Աստվածը։ Իր սերը անվերջ է, չէ՞։ Մենք չենք հոգնելու, չենք ձանձրանալու, մենք անվերջ լսվելու ենք սիրով։ Անվերջ, անվերջ ավելի ավելի մոտենալու ենք Աստծուն, ավելի ավելի մոտենալու ենք, ավելի ու ավելի աստվածանալու ենք, բայց մարդ մնալով, որովհետև այդ Աստվածը անհասանելի է մնալու։ Բայց չգիտենք ոնց է լինելու, բայց գիտենք, որ շատ լավ է լինելու։ Մենք հավատում ենք սրան և մեր հայրերը մեզ այսպեսի հսկայական և հանճարեղ ժառանգություն են թողել, ուրեմն մեր նպատակը Աստված դառնալն է, Աստված ուրիշ բան չի ուզում։ Աստված ուզում է, հիշում եք, որ անառակ որդին եկավ, ասեց, ինձ քո ծառաներից մեկի նման, Աստված հայրը չէր ուզում ծառա, լիքը ծառա ուներ, իրան որդին էր պետք իրա։ Աստված չի ուզում ենք իրան ծառա լինենք բան, ուզում է այստեղ քանի մարմնի մեջ ենք, ծառայենք իրա եկեղեցում բան, բայց Աստված ուզում է մենք մեր նպատակը չկորցնենք այդ ծառայության մեջ, Աստված ուզում է մենք մեր նպատակը չկորցնենք մեր աղոթքների մեջ, Սուրբ Գիրք կարդալու մեջ, եկեղեցի հաճախելու մեջ, մեր նպատակը Աստված դառնալն է, Աստծո նվերով իհարկե, Աստծո շնորհով, Աստծուն հետևելով, օր-օրի մեր մեջ թող ուրեմն Տերը Սուրբ Հոգով ներգործի, որպեսզի սրբվենք, մաքրվենք, սիրով լցվենք, մոտենանք Աստծուն և սիրենք Աստծուն, սիրենք մեր մերձավորին և Աստծո ծրագիրը թե մեր վրա, թե ամբողջ ստեղծագործության վրա պիտի կատարվի։ Եվ այս փրկության Աստվածաբանություն ուզում եմ ավարտել Սուրբ Հովհանես ոսկեբերանի քարոզից մի հատված ասելով ձեր, երբ որ ինքը նստած խոսում էր եկեղեցում, ասեց, ահա այս կան մարդ, որ այստեղ հավաքված է, ասեց, մենք իսկական քրիստոնյաներ չենք, ես ձեզ հավատացնում եմ, ասեց Հովհանես ոսկեբերանը, Սուրբ Հոգով լցված այդ հայրապետ, ասեց, եթե մենք այս կան բոլոր նստածներս իսկական քրիստոնյա դառնանք, ոչ մի հեթանոս աշխարհում չի մնա, ոչ մի, եթե մենք այս կան նստածներս այստեղ քրիստոնյա դառնանք ճշմարտապես, ոչ մի հեթանոս Հայաստանում չի մնա, աշխարհ չեմ ասում, Հայաստան եմ ասում, սիրելի քույր երեխաներ, ցավոք սրտի մենք, ես որ ասում մենք, իհարկե ես էլ եմ այդ մենքի մեջ, չեմ ասում դուք, ասում մենք, ցավոք սրտի մենք ճշմարիտ քրիստոնյաներ չենք, մենք չենք սիրում Աստծուն և չենք սիրում մեր մերձավորին և սրբությանը չենք հետևում, մենք կորցրել ենք մեր նպատակը, մենք չգիտենք ինչ ենք կանչված, եկեք վերականգնենք, քրիստոնյա դառնանք և Աստված մեր միջոցով որպես աղ և լույս կտարածի իր բարի լուրը և հեթանոս անհավատ, այսինքն այսօրվա խոսքերով ասած, Հայաստանում չի մնա։ Սա ասում է Հովհանես ոսկեբերանը, իր բարեխոսությամբ էլ վերջի աղոթքանողը թող աղոթի, որ մեր երկրի համար, Արցախի համար և մեր քրիստոնյա եկեղեցի համար ամեն, փառք իր անվանը ամեն։